իրա ներկայությամբ իրա պաշտպանյալին ծեծել։ Այսինքն փաստաբանի պաշտպանյալին իրա ներկայությամբ ծեծում են, դահլիճում։ Դահլիճից ծեծելով հանում են, իջացնում են դատարանի ներքևը խցերում, շարունակում են ծեծել, այնտեղից գոռոցի ձայներ են գալիս։ Ավելի մասնագիտական առումով ծանր ու նվաստացուցիչ վիրավորանք փաստաբանի նկատմամբ հնարավոր չի մտածել։ Մեր գործընկերներից մի քանի տասնյակ անձինք արդեն նախապատրաստվում են գործադուլի։ Անձամբ ես որոշ ուրիշ քայլեր եմ պատրաստվում անել, որոշ ուրիշ քայլեր։ Այդ թվում ես հիմա քննարկում եմ ինքնու, քննարկել ասելով վերլուծում եմ այն տարբերակը, որպեսի դիմեմ քրեական գործ հարուցելու պահանջով, որովհետև քրեական օրենսգրքի մեջ կա հոդված, որը քրեական պատասխանատվություն է նախատեսում փաստաբանին իր մասնագիտական պարտականությունները կատարելուց խոչընդոտելու համար։ Միգուցե ես կդիմեմ քրեական գործ հարուցելու, միգուցե մի ուրիշ փաստաբան ուրիշ ճանապարհ կընտրի։ Այդ փաստաբանությունը ինչով է ուժեղ, որ ամենքը փորձում են ինչ-որ մի ճանապարհով ելք գտնել և ի վերջո ճիշտ ճանապարհը գտնվում է։ Տեսեք, գործադուլը ճանապարհներից մեկն է, և ես ասեմ էլի, որ նորից ասեմ, որ մենք ամենքս ինչ-որ ճանապարհ ենք փնտրում, մեկը ասենք մի 50 կամ 100 հոգի գործադուլի միջոցով, մեկը գուցե կդիմի քրեական գործ հարուցելու, մեկը միգուցե հնարավորություն կգտնի միջազգային ինչ-որ ացիաններին դիմելու անմիջականորեն, միգուցե մի ուրիշը ինչ-որ ընթացակարգով կանցնի և կդիմի եվրոպական դատարան, ես չգիտեմ, թե ով ոնց կվարվի, բայց ես համոզված եմ դրական արդյունքի մեջ հենց նրա համար, որ դա մի տարբերակ չի լինելու, դա լինելու են տարբեր փաստաբաններ, յուրաքանչյուր իր տարբերակով, և ի վերջո գործող տարբերակը գտնվելու է ու աշխատելու է։ Ոմանց դուր չի գալիս, որ փաստաբանությունը որոշակի կշիռ է ձեռք բերել մեր երկրում, գուցե ոմանք դժգոհ են մնացել, որ փաստաբանները կարողանում են նույնիսկ ամենա, ասենք սենց ասած, այն պատվիրված գործերով ինչ-որ մի հաջողություն արձանագրել, եթե ոչ այստեղ, ապա եվրոպական դատարանում։ Գուցե ոմանց դուր չի գալիս փաստաբանների ինքնուրույնությունը, որ հնարավոր չի, կամ միգուցե ոչ բոլոր փաստաբաններին է հնարավոր ցուցումներ տալ, թե այս կամ այն գործով ինչպես նրանք պետք է վարվեն։ Չգիտեմ, միգուցե այս պատճառներն են, միգուցե մեկ այլ պատճառ է, բայց համենայն դեպս վերջերս նկատելի է, որ փաստաբանությանը ուզում են ճնշել և դնել որոշակի սահմանների մեջ։ Եվ փաստաբանների նկատմամբ գրոհը ակնհայտ է, նկատելի է։ Դուք երևի գիտեք, որ բոլորովին վերջերս է դա սկսվել, փաստաբաններին սկսել են համարյա բոլոր դատարաններում իրենց, ասենք, այդ պետական մարմինների ասելով զննել, իսկ մեր գնահատմամբ այդ զննումը հաճախ վերածվում է խուզարկության։ Սկսել են, ու կիրառենք այդ բառը, այն ինչ իրենք են ասում, սկսել են զննել, ընդ որում դա կատարվում է նվաստացուցիչ ձևով, փաստաբանների հեղինակությունը կասկածի տակ դնող ձևով, փաստաբանների նկատմամբ մեծ թվով կարգապահական վարույթներ հարուցելու մասին որոշումներ են կայացվում դատարանների որոշումների հիման վրա, փաստաբաններին անգամ դատարանի դահլիճում սահմանափակում են իրենց իրավունքների մեջ, և սա այս ամեն ինչը սկսվեց երևի 2017 թվականի սկզբից։ Միգուցե դա պայմանավորված է աղմկահարույց գործերով, որոնք հիմա քննվում են դատարաններում։ Ես հիմա պատճառների մասին այդքան չխոսեմ, բայց ավելի շատ ես խոսեմ այդ դրսևորումների մասին, ինչում է դա դրսևորվում։ Տեսեք, հենց այսօր, այ մենք այսօր ամսի 23-ն է, օգոստոսի 2017 թվականի, այսօր դատական նիստ էր նշանակված
Երևանի եւ Նուբարաշեն վարչական շրջաններ ընդհանուր աստիճան դատարանն է քննում, գիտեք, Սասնածռերի գործը քննում է Ավան եւ Նորնորք վարչական շրջաններ ընդհանուր աստիճան դատարանի շենքում։ Եվ ես որպես ամբաստանյոս Սմբատ Բարսեղյանի պաշտպան հրավիրված եի դատական նիստի։ Ես մտնում եմ դատարանի շենք եւ ինձ դիմավորում են ուրեմն կարգադրիչներ ու առաջարկում իմ պայուսակը ներկայացնել ԶՆՄ-ը։ Ինչը նախկինում երբեք չի եղել։ Բայց տեսեք, ճիշտ է, կա դատարանների նախագահների խորհրդի որոշում եւ կա ուրեմն դատական օրենսգրքի մեջ մի դրույթ, որ կարգադրիչը կարող է զննել կողմին, կարող է զննել դատարան մուտք լինող անձին։ Հիմա դատարանների նախագահների խորհրդի որոշմամբ այդ զննման ընթացակարգն է սահմանված։ Եվ առաջի կետը այնտեղ այսպես է, որ նախքան զննումը կարգադրիչը պարտավոր է դատարան մուտք գործած անձին առաջարկել, ներկայացնել արգելված իր առարկաները։ Ես կարգադրիչին հարցնում եմ, ասում, հարգելի կարգադրիչ, իսկ դուք ինչու՞ չեք առաջնորդվում դատարանների նախագահների խորհրդի որոշմամբ, ինչու՞ դուք սկզբում ինձ չեք առաջարկում, ես ներկայացնեմ այդ առարկաները, միանգամից փորձում եք իմ իրերը զննել։ Հասկացավ, որ շեղվել է կարգից, եւ ինձ ասում է, առաջարկում եմ ձեզ ներկայացնել կտրող ծակող գործիք, եթե ձեր մոտ այդպիսինը կա։ Ասում եմ, ոչ, դուք պիտի ինձ ասեք, ներկայացրեք արգելված իրերը, ոչ թե դուք պիտի ինքներդ տեղում որոշեք, թե որն է առաջարկում ներկայացնել։ Ինձ առաջարկեք ներկայացնել արգելված իրերը։ Ասում եմ, չէ, ես ձեզ առաջարկում եմ կոնկրետ կտրող ծակող գործիք, եթե ունեք, ասեք եւ ներկայացրեք։ Ես ունեմ այսպիսի գրիչ, որը ծակող, ինքը ծակող առարկա է։ Ես ասացի, որ ես ունեմ ծակող առարկա։ Այդ դեպքում ասես, չէ, այդ դեպքում դուք մուտք չեք կարող գործել դատարան, մինչև այդ առարկան չդնեք այստեղ պահոցի մեջ։ Սա ես ինչ եմ ներկայացնում այս մասնավոր դեպքը։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ մենք այսօր չունենք այն առարկաների ցուցակ, այն իրերի ու առարկաների ցուցակ, որը կարող է վերածվել այդպիսի զավեշտի։ Այո, այդպիսի առարկաների ցուցակ գոյություն չունի, որը չի կարելի ներս բերել դատարան։ Եվ դա վերածվում է նրա, որ կարգադրիչը տեղում կամայականորեն կարող է որոշել, որ այս առարկան կարելի է ներս մտցնել, իսկ այս առարկան ոչ։ Եվ այդ նույն կարգադրիչը ինձ ասում է, որ ես ինքս եմ որոշում եւ ես կարող եմ որոշեմ, որ ջրով լի շիշը դուք իրավունք չունեք մտցնել դատարան։ Ասում եմ ինչու, որովհետեւ ասում են, որ մեկը կարող է ջրով լի շիշը վերցնել եւ հարվածացնել մեկ ուրիշի։ Ասում եմ, լավ, ինքեր կարող է պատահի կոշիկն էլ վերցնի եւ հարվածի այդ կոշիկով մյուսին։ Կարող է պատահի դուք մի օր որոշեք, որ կոշիկով չի կարելի դատարան գալ։ Որտեղ է այդ ցուցակը, կամ ինչու պետք է դուք, հարգելի կարգադրիչ, այստեղ դատարանի շեմին կանգնած որոշեք, թե փաստաբանը ինչ իրավունք ունի ներս մտցնել, իսկ ինչ չէ։ Դա կամայականություն է, որ ասում են կամայականություն բառը, այ հենց սա դասական կամայականության դրսևորման մի ձև է, երբ որ ինչ որ մի պետական աշխատող տեղում ինքը իր կամքը թելադրում է այդ պահին էլ որոշելով, թե ինչպես ու ինչ թելադրի մեկ ուրիշին, այսինքն չկա ոչ մի նորմ, որը սահմանում է այս կամ այն հարցը, եւ ինքը տեղում որոշում է, այդ նորմը ինքը տեղում որոշում է, ինքն էլ կիրառում է։ Կամայականությունը, որ ասում են, կամայականությունը հենց սա է։ Ու այս պայմաններում ինձ արգելեցին մուտք գործել դատարանի դալիճ։ Ես գտնվում եմ դատարանում, բայց ինձ արգելեցին մտնել դատարանի դալիճ, եւ իմ պաշտպանյալը դրանից լրջորեն լուրջ խնդիրներ ունի այսօր իմ պաշտպանյալը։ Ինձ թույլ չեն տալիս մտնել դատարանի դահլիճ, միաժամանակ իմ պաշտպանյալին դատարանի դահլիճում ստիպում են, որպեսզի ինքը ընդունի հանրային պաշտպանի ծառայություն։ Հանրային պաշտպանն էլ չի ուզում, ասում, եթե այդ մարդը ունի պաշտպան, եթե այդ մարդը ունի վճարովի պաշտպան, վերջնաշու, եթե այդ մարդը վճարունակ է, օրենքով հանրային պաշտպան, հանրային պաշտպանի ծառայությունները այն մարդու համար, ով անվճարունակ է, և ով չունի ուրիշ պաշտպան։
Սա մի մասնավոր դեպք է, բայց այն ինչ էսօր արեցին ինձ հետ, սա արվում է այսօր համատարած բոլոր փաստաբանների նկատմամբ։ Փաստաբանները դարձել են այսօր այսպիսի մի կասկածելի սուբյեկտ բոլորի համար։ Տեսեք, փաստաբանին կասկածում են ինչի մեջ, որ փաստաբանը կարող է իր հետ տանել դատարան ինչ-որ մի հատ զենք, հա։ Եթե մենք կասկածում ենք զենք դատարան մուտք, դատարան զենք ներմուծելու մեջ, կասկածում եք, որ դա մենք կարող անենք, չոր դուք փաստորեն մեզ կասկածում եք հանցագործության մեջ։ Այդ դեպքում, երբ որ մենք դատարանից դուրս ենք գալիս, մի հատ էլ զննեք մեզ դատարանից դուրս գալուց, որ հանկարծ այնտեղից մի բան գողացած չլինենք, այն նույն հանցագործությունն է։ Այդ դեպքում ինչի դատարանից դուրս գալուց չեք զննում, կամ միթե դա նվաստացուցիչ չի, երբ որ մենք օրը մի քանի տեղ դատարան ենք մտնում և մի քանի տեղ մեզ նայում են իբրև կասկածյալները, իբրև մեզ ինչ-որ բանում կասկածում են, և եթե մեզ այդ կարգավիճակում են պահում, միթե մեր մասնագիտությունը չի արժե զրկվում այն մարդկանց աչքում, ովքեր դիմել են մեզ իրավաբանական ծառայությունների համար։ Սա ինչ ձև է, չէ՞ որ ենթադրենք, եթե դատավորին դատարան մտնելու ցննեն, դատավորը դեմ կլինի, չէ՞, ու դեմ կլինի առաջի հերթին նրա համար, որ դա իր համար կլինի նվաստացուցիչ, չէ՞։ Բա ինչ են կարծում, որ փաստաբանի համար պակաս նվաստացուցիչ է, երբ որ իրեն զննում է, և այդպես համատարած։ Երկրորդը, մեր պաշտպանյալներին հաճախ դատարանի դահլիճից հեռացնում են որպես դատական սանկցիա։ Գիտեք, օրինակ Վահան Շիրխանյանի հետ է այդպիսի դեպք եղել, երբ որ իրեն դատարանից հանեցին միայն նրա համար, 3 ժամով դատական նիստերի դահլիճից հեռացրեցին միայն նրա համար, որ նա չկարողացավ ոտքի կանգնել, երբ որ դատավորը մտավ դատարանի դահլիճ։ Լավ, պարոն Շիրխանյանին հանեցին դատական նիստերի դահլիճից, կամ Սասնա ծրերից մի քանիսին հանեցին դատական նիստերի դահլիճից, պաշտպանը այդ դեպքում ընկանգնած է լինում երկընտրանքի առջև, մնա դատարանի դահլիճում, բայց ինքը այլևս լիազորված չի այդ մարդու կողմից այդտեղ գտնվել, չէ՞ որ փաստաբանը ինչ որ անում է ի օգուտ իր վստահորդի, ինքը անում է միմիայն այն բանի ուժով, որ ինքը վստահորդի կողմից ունի այդ լիազորությունը վստահորդի անունից գործելու։ Հենց այն պահին, երբ որ ինքը այլևս լիազորված չի, լիազորություն չունի իր վստահորդի անունից գործելու, այդ պահից հետո ինքը այլևս չի կարող գործել, այդ պահից հետո ինքը իրավունք չունի գործել հոգուտ իր վստահորդի և իր վստահորդի անունից,